Հիշում եք, մի 20 օր, ամիս առաջ ասեցի, որ պատերազմի խեռագլուխ հրեշ Նիկոլը իր էգի Աննայի հետ որոշում են ինչ բեմականացնեն, որ ռեյտինգները համ բարձրանա, համ մարդ փորձեն բռնեն։ Այնտեղ կամ մահափորձն էր այդ գժի դեմ, կամ Աննա Հակոբյանի վրա բռնաբարության փորձը, կամ ավելի շուտ բանը իրական գործողությունը, որովհետև Աննա Հակոբյանը փորձին համաձայն չէր, ասում էր՝ մեկը մեզ ոչ մեկ չի հավատում, նենց լինի, որ աչքներով տենան։ Ձեզ թվում էր կատակ եմ անում։ Աննա Հակոբյանը այնքան սիրած ունի, որ ինֆորմացիան դուրս է գալի տնից, չեն կարում տիրապետեն։ Տեսաք որ եղավ։ Աննա Հակոբյանի դեմ էլ ա փորձ լինելու։ Հələ կարող այնտեղ ես շատ գիտեմ, Աննա Հակոբյանի համար բռնաբարության փորձ կազմակերպեն աբովյանցիները, տաշիրցիները ինչ անեն Մայրամիկի կամ Աշոտիկի հանդեպ, չգիտեմ, այդ իմ տենց ինֆորմացիա չկա, երևի կլինի էլի շուտով, թե в общем, դիսաղ ամեն ինչ մի բան անեն, որ փագեն իանում բան անի, դե քնչականի բիսեքսուալ պետն էլ բանն ա, դրանց կամակատարն ա, մի բան կհորինեն, կանեն, էլի։ Այդ բոզի տղեն, այդ քնչականի պետը, գիտի Նիկոլը կաշեին ա, հավերժ ա լինելու, ինքը դրա համար պատասխան չի տալու, տալու ա, վախտը գալու ա, տալու ա։ Տեսաք այդ կապիկը, որ վիդեոն ասում ա կանգնացրեք, այտենց բան տենողը մի քանի հատ կնայեր, կհամոզվեր ինչ ա կատարում, չէ, հենց հեռախոսի վրա եկավ, վայրկենական ասեց կայնեք նայեք։ Եթե այդ իրական բան լիներ, Նիկոլի սմբակների տակից մի կայծ էր փախենք, որ վազում էր դեպի բունկերը պահկվելու։ Վախկոտ գիժը տենց հանգիստ ցույց ա տալի, ասում ա փսլնքոտները։ Իմիջիայլոց այդ խոսացողը, այդ արցախցու ակցենտով որ խոսում էր, շատ-շատ նման էր այն Կոնջորյան, ինչ էր այդ բոզի տղու անունն, այդ ԱԺ դրանց Հայկ, Հակոբ, ինչ ա դրան, դրանց տենց է չսովորանք էս քպական չաթլախների անունները։ Դրա двоюродный ախպեր ունի Աբովյան ջրային տնտեսություններում աշխատում, ինչ անում, ահավոր շատ նման էր այդ լակոտին։ Այդ ակնհայտ է իրանք են սարքե, որովհետև էլի եմ ասում, եթե այդ Հորինովի սարքած չլիներ, հիմի Նիկոլի սմբակների տակից կայծ էր դուրս գալի, որ ինքը վազում էր բունկեր պահկվելու։ Գժերը սովորաբար լյուբոյ հոգեբան կասի, որ գժերը սովորաբար ահավոր վախկոտ են լինում։ Իրանց համար իրանց կաշվի պահպանությունը ոնց որ կենդանական բնազդ լինի։ Լյուբոյ բան ձեզ կասի։ Հիմի սպասենք հաջորդ սերիային ըլնելու ա։ Էս իհարկե ոչ մեկ չհավատա, չստացվեց էս բանը, որովհետև շատ էժան։ Իմիջիայլոց այդ հիմարը որ խելք ունենա, այդ գիժը որ խելք ունենա, այդ իրանց ռեժիսյորա, սցենարիստին